Ընկերներ, ողջույն, շարունակում ենք while loop-ի հետ դիտարկվող խնդիրները։ Այսօրվա խնդրի պահանջը հետևյալն է. գրել ծրագիր, որ էկրանին կարտածի 1-ից մինչև 10 թվերը, բացի 5-ից։ Դե եկեք անցնենք խնդրի լուծմանը։ Այս խնդիրը իրականում նախատեսված է օգտագործելու համար continue բանալի բառը։ Հիմա հասկանանք որտեղ այն մեզ հարկավոր։ Եկեք գրենք ծրագիրի սկզբանը, որ կարտածի 1-ից մինչև 10 թվերը։ Այնուհետև կհասկանանք, թե ոնց անենք, որ 5-ը շրջանցի։ Ինչպես արտածենք 1-ից 10 թվերը, եկեք հայտարարենք ի փոփոխականը, որը կլինի 1-ը և որը անընդհատ ցիկլի ընթացքում կավելանա ու ամեն անգամ կարտածվի։ While, քանի դեռ in փոքր է կամ հավասար 10, որովհետև 10-ը ենթադրենք ներառյալ է։ Եվ ամեն անգամ print ենք անելու in ու արտածելուց զատ նաև արժեքը մեկով մեծացնենք, այսինքն in հավասար է i պլյուս 1, այ այսպես։ Հիմա եթե սա աշխատացնեմ, սա էկրանին արտածելու է, տեսեք, 1-ից մինչև 10 թվերը ինքը էկրանին արտածեց։ Ընտիր, հիմա ինձ պետք է, որ այն 5-ը շրջանցի։ Ինչպես դա կատարվի։ Եթե այս ծրագրի ներսում ասեմ, եթե if, եթե in դառել է 5, ապա շրջանցիր այդ իտերացիան։ Այդ պրոցեսը իրականացվում է continue բանալի բառի միջոցով, այսինքն if in հավասար է 5, ապա շրջանցիր, continue, այսպես, continue։ Հիմա եկեք հասկանանք սա ոնց է աշխատելու։ Տեսեք, երբ ինքը իտերացիա ինչ-որ փուլում դառնում է 5, 5-ը փոքր է 10, այո, փոքր է, գալիս է այստեղ if in հավասար է 5, այո, մտնում է այստեղ continue։ Continue-ի ժամանակ continue-ից ներքև գրված հրամանները չեն իրականացվում, ապա ինքը բարձրանում է նորից վեր և սկսում է վերևից գործողությունը իրականացնել ու այսպես շարունակ։ Տվյալ դեպքում մենք ստանում ենք անվերջ ցիկլ, որովհետև in հավասար է 5 պայման տեղի ունի, continue բարձրացավ վերև, 5-ը փոքր է 10, այո, in հավասար է 5 պայման տեղի ունի, continue, և նորից այս գործողությունը անդադար շարունակում է։ Այսինքն նախքան continue անելը պետք է i արժեքը նաև մեկով մեծացնել, in հավասար է i պլյուս 1, ապա այս դեպքում արդեն ինքը 5-ը կշրջանցի։ Կգա այստեղ in հավասար է 5, այո, in կդարձնի 6, կատարի continue, continue-ն բարձրանում է վերև, 6-ը փոքր է 10, այո, in հավասար է 5 պայման էլ տեղի չի ունենալու, գալու է այստեղ ու սկսի իր բնականոն հունով ինքը աշխատանքը իրականացնի։ Եվ ահա տեսեք, 4 և 6։ Տվյալ դեպքում 5-ը բացառվեց։ Խնդրի նպատակը իրականում կայանում էր հենց այս continue-ի հասկանալու համար։ Ուշադիր եղեք, continue-ն դա այսպես ասված անվերջ ցիկլի աղբյուր բուն է հանդիսանում, այնպես որ իր հետ աշխատանքի ժամանակ փորձեք մաքսիմալ ուշադրություն ցուցաբերել։ Այս խնդրի համար այսքանը, եթե հարցեր կունենաք, մեկնաբանության դաշտում գրեք, սիրով պատրաստ եմ պատասխանել։ Լավ մնացեք, կհանդիպենք։